Ես իհարկե եւս մեկ անգամ կասեմ իրավական բնույթի հարցերին առնվազն դրամաբանություն չեմ տենում ոնց եք դուք անդրադառնում ժողովուրդը դատավճիռ չի կարող կայացնել ժողովուրդը կարող է գնահատական տալ ընտրությունների միջոցով բայց դրա համար կա նաեւ սահմանադրություն որ ասում է օրինակ պետական իշխանությունները բոլորը իրարից անկախ են չէ դատական իշխանությունն ու դատական իշխանությունը նույնիսկ ժողովրդի ձեր ասած դատավճիռի պայմաններում է Կարա լրիվ այլ վճիր կայացնի։ Հիմա նույն ձեր դրամաբանությամբ ստացումա ճիշտ եմ ըմբռնում, որ օրինակ միջազգային հանցագործություններ գործած Հիտլերը, եթե վերընտրվեր, ինքը ոչ մի բանի համար չպետքա դատվեր։ Սենց դրամաբանություն իրավաբանությունում չկա։ Ու մեկը մի բան եմ ուզում ասել, նաև առիթից օգտվելով այդ հարցն էլ էի ուզում բարձրացնել։ Դուք մի քանի անգամ ընդգծեցիք գախնի, ոչ գախնի հանգամանք։ Ես կարծում եմ դրա վերաբերյալ էլ եք տեղյակ, որ քրեական գործ կա հարուցված այդ ուղիղ օպերատիվ կապ Հայաստանի կոնկրետ ձեր եւ Թշնամի Ալիևի միջև, որի շրջանակներում նաեւ դե տեղյակ եք երևի 5 միլիարդից էին խոսում եւ այլն դրա մասին էլ ասեք, էլի։ Այդ միլիարդների մասին ձեր վստահորդի հետ կարծում եմ շատ ճիշտ կանեք, որ խոսեք։ Երկրորդը, որ այդ ժողովուրդը չի կարող Չի կարող 4-1 ընդեղել մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով որ հղում էին ասում Լրություն մի րոպե թողեք բանեմ աս հանգիստ լինեմ Հա ես եմ ասում մի րոպե Միվարքյան Լրություն մի րոպե այն դե մարդ կա որ թողա 5 միլիարդի հետ կապված ասի բացատրի ցուցմունք տա վկայություն տա երկրորդը բայց որ այդ ժողովուրդը չի կարա որոշում կայացնի բայց այդ ինչի է 300 հոգով գնդակահարության որոշումներ կայացնում կախաղաններ հանելու որոշումներ կայացնում բեմադրում բայց դուք կարաք 3 հոգով որոշում կայացնեք ժողովուրդը չի կարա 800,000 հոգով որոշում կայացնի, ժողովուրդը կարող է դատավճիռ կայացնի եւ կիրագործի այդ դատավճիռը։ Ուրեմն, այդ ձեր գնդակահարության տեսարանները, երբ որ բեմադրում են, Լրություն Դալիճում, ժողովուրդը կարա որոշում կայացնի, կիրագործի։ Ու ասում եմ, միլիարդների մասին գնա վստահորդի հետ խոսա։ Տիկին Գյուրեղյան, անդրադառնանք, վստահորդի միլիարդների։ Տիկին Գյուրեղյան, Ես ձեզ այսօր ամբողջ օրը խնդրել եմ, որ դուք տեղից չխոսեք։ Ես ձեզ նախազգուշացնում եմ, եթե ես ձեզ կանոնակարգ սահմանադրական օրենքի հիման վրա, Տիկին Գյուրեղյան, հանգստացեք մի հատ, եւ նախազգուշացում եմ հայտարարում ձեզ, այսօր ամբողջ օրը տեղից բղավելու համար եւ խնդրում եմ չշարունակել։ Լրություն Գիտեք, ես տարբեր վերաբերմունք եմ ունեցել Հայաստանի տարբեր ղեկավարների նկատմամբ, բայց ես տիեզերական մասշտաբի ամոթի զգացողություն առաջին անգամ եմ զգում, երբ դուք խոսում էիք գյուղատնտեսությունի շուրջ 30 րոպե, ես մտովի խնդրում էի, որ դուք շարունակեք խոսել գյուղատնտեսությունից, թեպետ այդ ոլորտի հետ էլ շատ կապ չունեք, որ Արցախից անվտանգությունից բանակից չխոսեք, որովհետև ամեն անգամ նոր սպառնալիքներ եք ստեղծում մեր բոլորի համար այդ թեմաներին անդրադառնալով։ Հիմա ձեզ հարց տալը անշնորհակալ գործ է, որովհետև եթե այլ մարդ ներ ցանկացած մեկի ձեր փոխարեն իհարկե պիտի խոսեին կրթության ֆինանսավորումից, պատերազմի հետևանքների վերականգնումից, բայց ձեր դեպքում մենք մի առաքելություն ունենք՝ ցույց տալ մարդկանց, որ ձեր գործը եւ խոսքը իրար հակատիր բաներ են։ Դրա համար ես ձեզ հարց չեմ տա, ես կխնդրեմ, որ դուք լսեք 2016 թվականին ձեր հայտարարությունը ու պատասխանեք իմ հաջորդող հարցին։ Հիմա ուզում եմ հարցնել, եթե ռազմական հրետորաբանության մտնոլորտում խոսել փոխզիջման մասին է, դա կապիտուլյացիա է ըստ ձեզ, ուրեմն ի՞նչ էր նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը դուք ստորագրեցիք Թաքուն, և ո՞վ եք դուք այդ դեպքում, որ ստորագրեցիք այդ փաստաթուղթը։ Նախ
Ես չգիտեմ դուք այդ ձայնագրությունը միացնելով ինչ նկատի ունեիք, բայց ես կարծում եմ ամեն ինչ չոր ասված էր այդտեղ ճշգրիտ էր ասված եւ դա ասված էր 2016 թվականին։ Եվ ես դա այդ ժամանակ ասել եմ գնահատելով այն գործընթացը, որը հենց այդ պահին տեղի էր ունենում բանակցային սեղանի շուրջ։ Եվ ես այդ գործընթացի մասին ավելի մանրամասն ասի պարոն Ռուստամյանի հարցին պատասխանելիս։ Ես հենց այդ նկատի ունեի, երբ որ խոսում էի հակասությունների մասին։ Ես հենց այդ նկատի ունեի, երբ որ խոսում էի այն մասին, որ եթե մի կողմից ասվում է, որ մեր հայրենիքի 70%-ը կորսվել է, ինչու է այդ հայրենիքի այդ 70%-ի 80%-ը Ադրբեջանին հանձնելու մասին անխուսափելիությունը բանակցային սեղանի շուրջ ընդունվել ավելի քան 15 տարի։ Եվ երկրորդը, ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելուն, ես այդ պահին արձանագրել եմ այն իրողությունները, որոնք կան, և ես այդ պահին ստորագրել եմ այդ հաստատուղթը, ստանձնել եմ այդ պատասխանատվությունը, և ես չեմ լսել որևէ մեկին, այդ թվում ընդդիմադիր դաշտից, այդ թվում այսօր, և համոզված եմ վաղն էլ չեմ լսի, որ մեկը կասի, որ պետք է Հայաստանի ստորագրությունը հետ կանչել այդ փաստաթղթի տակից։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ օգոստոսի 23-ին 2020 թվականի, լավ ներողություն, կարող ամսաթիվը սխալ եմ հիշում, ամեն դեպս այս փաստաթուղթը կա, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբ ազգային անվտանգության խորհրդին զեկուցել է, որ Հայաստանի բանակը պատրաստ է ոչ մի քայլ հետ տրամաբանությամբ ապահովել Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Եվ սրանով ամեն ինչ ասված է։ Եվ դուք ասում եք, որ խոսքը եւ գործ այլ բան է նշանակում, որ ձեր միացած ձայնագրությունը ապացուցեց, որ ճշգրիտ իմ ասածը եւ գործողությունները համապատասխանել են իրան։ Իսկ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրվել է, որովհետեւ ոմանց խոսքը չի համապատասխանել այն զեկույցներին, որ նրանք տրվել են։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր զգացողություններին, դրանց օբյեկտիվությունը կարծում եմ ստուգելու հարկ կա, չնայած դուք յուրաքանչյուր զգացողություն ունենալու իրավունք ունեք։ Հարգանք, եւ մենք հարգանքով ենք վերաբերվում։ Գիտեք, ինչ արել են, բանակցել են, օրենք են ընդունել ներքին վարչական իրավունքի մասին, գնացել են ՄԱԿ-ի ամբիոն, համաժեք պատասխան են տվել, պահել են այդ հողը։